Նախքան նյութին անցնելը, կխնդրեմ բաժանորդագրվել մեր ալիքին։ Հայ շախմատիստ գրոսմայստեր Լևոն Արոնյանի սիրելին Անիտա Այվազյանը բաց նամակով դիմել է ընկերներին, անդրադառնալով իր և Արոնյանի մասին խոսակցություններին ու մեկնաբանություններին։ Հենարան ԵՄ-ը գրում է. Հիշում եմ, երբ ես և Լևոնը նոր ընկերացանք, Լևոնը անտանելի ստրեսային վիճակում էր։ Կյանքը Լևոնի առջև դրել էր առաջին անգամ խնդիր, որին ցավոք սրտի չկար լուծում։ Լևոնը, ով իր կյանքում լուծել է տասնյակ հազարավոր մտքի խնդիրներ, այժմ մոլորված էր ու չուներ ոչ մի քայլ։ Լևոնի ընկերները հաճախ ինձ պատմում են, որ Արիի հիվանդանոցում գտնվելու ընթացքում Լևոնը կարանտինի սահմանափակ պայմաններում մի քանի ժամում արտերկրից դեղեր գտավ ու հասցնել տվեց Հայաստան, կնոջը փրկելու հույսով։ Ինչու? Որովհետև դա Լևոնն է, ով պայքարում է մինչև վերջ այն ամենի համար, ինչ սիրում է։ Ես ողջ կյանքում ատել եմ անարդարությունը ու կռիվ եմ տվել անարդարության դեմ։ Դպրոցում, երբ մեր դասանում սովորող մի աղջկա բոլորը ծաղրում էին ու նեղացնում, ես իր կողմն էի անցնում ու դառնում մեծամասնության աչքի փուշը։ Այժմ նույնպես չեմ վախենում փուշ լինել այն մարկանց աչքերում, ովքեր անարդար են վերաբերվում Լևոնին։ Ես իմ կյանքում չեմ հանդիպել Լևոնի նման անկեղծ, բարի ու նվիրված մարդու, որովհետև իր նմաններն աշխարհում շատ քիչ են։ Ես ու Լևոնը սկզբնական շրջանում լավագույն ընկերներ էինք, ու ես գիտեմ իր կյանքի ամենախոր կետերը։ Մենք միասին էինք այցելում ու ծաղիկներ դնում Արիի գերեզմանին, իսկ այդ պահերին Լևոնի կողքին հաշված մարդիկ էին։ Ուզում եմ դիմել մարդկանց, ովքեր այս ընթացքում մեր կողքին են եղել և շարունակում են մեզ աջակցել, նրանք, ովքեր ինձ և Լևոնին մարդասպան անվանեցին, ովքեր ինձ սիրուհու դերը տվեցին, նրանք, ովքեր ի սրտե սիրեցին մեզ ու մեկնաբանություններում կռիվ տվեցին մեզ համար։ Ես սիրում եմ ձեզ։ Իմ սիրելի փիլիսոփաներից մեկը, Իմանուել Կանտը, ասել է. «Անգամ չարկամքը դարձնում է մարդուն զուրկ մարդասիրությունից ու բարոյական նորմերից»։ Ես էլ համաձայնվում եմ Կանտի հետ ու կարծում, որ վատը կամենալը արդեն իսկ մեղք է համարվում։ Ես ձեզ միայն լավն եմ կամենում ու մաղթում, որ մի օր դուք էլ հանդիպեք Լևոնի նման նվիրված, բարի ու մաքուր հոգով էակի, ով այնքան սեր ունի իր ներսում, որ կարող է սիրել ողջ աշխարհը։ Ես միայն պատասխանատվություն եմ վերցնում ինձ վրա բոլոր մութ օրերից հետո կյանք ու սեր նվիրել Լևոնին։ Ես վշտում էի Արինայի մահը Լևոնի հետ միասին, ու անգամ օրագրումս բանաստեղծություններ ու երգեր էի գրում, որպեսզի ինչ որ կերպ արտահայտեի ցավս։ Facebook-ի իր էջում գրել է Անիտան, կից ներկայացնելով իր գրած բանաստեղծություններից, որոնք նվիրել է Արինայի հիշատակին։ Ներկայացնենք այդ բանաստեղծությունը։ «Գնա սիրելիս, ես հասկացել էի, սա քո տեղը չէ ու չի էլ եղել. Գնա, բայց թող վերջին անգամ զգամ հրեշտակային ու անմահ հոգիդ. Թույլ տուր վերհիշեմ ներկայությունդ ու արտաշնչեմ ու շնչեմ բույրդ. Դադար, դու չկաս, բայց ես դեռ զգում եմ, ես քեզ դիպչում եմ, սակայն դու չկաս, շախ և մատ. Այո, դու միշտ էլ հաղթել ես, քո ոչ երկրային կատարելությամբ»։ Եվ ավաղ ես ինքս ինձ անիծել էի քո հրեշտակային ներկայությամբ։ «Ես գիտեմ, դու կաս, գնա սիրելիս, վեր բարձրացիր ու հավերժացիր»։ Ես վախենում էի սա խոստովանել, բայց ես անզոր եմ քեզ այստեղ պահել, աշխարհը երբեք էլ քո տեղը չի եղել։